Սիրելի երևանցիներ, սեպտեմբերի 17-ին կայանալիք Երևանի ավականու ընտրությունը սովորական դա ընտրություն է խաղաղության ու պատերազմի, արժանապատվության ու անարգանքի, հաղթանակի ու պարտության միջև։ Ընտրությունը տեղի է ունենում մի փուլում, երբ Նիկոլ Փաշինյանի համաձայնության պատճառով պաշարված է Արցախը եւ հարցականի տակ է հայտնված Հայաստանի գոյությունը։ Նիկոլ Փաշինյանը մեր երկիրը կանգնեցրել է նոր պատերազմի, նոր կորուստների ու նոր պարտությունների հեռանկարի առաջ։ Նա ամեն ինչ անում է, որ փչացնի մեր հարաբերությունները դաշնակիցների հետ, մեզ մենակ թողնի թուրք-ադրբեջանական զույգի առաջ։ Հարց կարող է առաջանալ, թե ինչու են այդպես վարվում։ Պատասխանը հայտնի է. Ռուս արևմտյան սուր հակամարտության պայմաններում արևմտյան տերերի պատվերն է կատարվում Հայաստանի ու Արցախի անվտանգության եւ մեր քաղաքացիների կյանքի հաշվին։ Դրա դիմաց Փաշինյանը Թուրքիայից ակնկալում է սեփական իշխանության պահպանում ու անձնական անվտանգության երաշխիքներ։ Սա կոչվում է պետական դավաճանություն։ Հարգելի քաղաքացիներ, Երևանի ավականու ընտրությանը դուք կարող եք ձեր քվեով կանխել երկրին սպառնացող վերահաս վտանգը, մերժելով այս իշխանությանը եւ սատարելով միակ ընդդիմադիր ուժին։ Ամբողջ աշխարհը մեզ է հետևելու հասկանալու համար, թե որքան ենք հանդուրժելու այս պատերազմի ու պարտության իշխանությանը։ Բոլորիս ընտրությունից է կախված լինելու մեր երկրի ճակատագիրը։ Իշխող ուժը վերարտադրվելու որևէ շանս չունի։ Իրենց հույսն ընտրակեղծիքներն են։ Արդեն իսկ արձանագրվել են վարչական ռեսուրսի չարաշահման ու ընտրական օրենսգրքի խախտման աղաղակող դեպքեր։ Կեղծիքները կանխելու և ամբողջական իշխանափոխություն իրականացնելու լավագույն ձևն ընտրություններին ակտիվորեն մասնակցելն է։ Իշխանափոխություն Երևանում, իշխանափոխություն Հայաստանում։ Միացեք, որ փոխեք։